Դուք տեսել եք երևի, թե Facebook-ում ինչ քանակությամբ սերտիֆիկատներ են արդեն շրջանառվում, ինչ քանակությամբ հայտնի մարդիկ են միացել ստորագրահավաքին. Հայակվեին միանալու սերտիֆիկատը Չալաբյանի խոսքով ազգային արժանապատվությունը վերականգնելու հավաստագիր է։ Սա նախաձեռնություն է ոչ թե օրենսդրական փաթեթ կազմելու, այլ ազգային շահերի ու նպատակների իրագործմանը հետամուտ լինելու համար։ Նախաձեռնության անդամները քաղաքացիների ակտիվությանը զուգահեռ արձանագրում են, որ իշխանությունն ամեն կերպ վարկաբեկում է այն։ Ես երեկ տեսել եմ մի հատ գրառում Facebook-ում, նկարված է Նաիրի Հունանյանը, ու վրան գրած է՝ «Սա է Հայակվեի դեմք»։ Ու ես նայում եմ սրա վրա ու մտածում եմ, ասում, ասենք, անձամբ ես աշխատել եմ Վազգեն Սարգսյանի կառավարությունում, իմ հայրը աշխատել է Վազգեն Սարգսյանի հետ պաշտպանության նախարարությունում։ Ոնց կարա Նաիրի Հունանյանը լինի Հայակվեի դեմքը։ Մենք ենք Հայակվեի դեմքը, մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից։ Նախաձեռնության անդամները խոչընդոտների հանդիպում են հատկապես Ավան ու Մալաթիա Սեբաստիա համայնքներում։ Համայնքապետարանի աշխատակիցներն անգամ իրազեկման ակցիաներն են արգելել։ Պաճառաբանում եմ, որ դուք կանգնում եք մեր խոտի վրա և խոտն եք փչացնում, կամ, չգիտեմ, կանաչապատման աշխատանքներին եք խանգարում, մոտ 3 ժամ կանգնել եմ, որովից է կանաչապատման աշխատանք այնտեղ չի կատարվել, աշխատողներին խիստ հրահանգված է համայնքապետարանների, որ այլևս չստորագրեն, նույնիսկ ինֆորմացիա ունենք, որ մի տեղում հավաքարար են աշխատանքից ազատել և ուժները հավաքարարի վրա է պատում։ Պետրոսյանի խոսքով մարդիկ չեն կարողանում Հայաստանից դուրս նույնականացման քարտով միանալ ստորագրահավաքին։ Խնդիրը ներկայացրել են կենտրոնական ընտրական հանձնաժողով, սպասում են լուծումների։ Այս նախաձեռնությունը սվիններով ընդունելու կարիք չկա։ Չալաբյանի խոսքով այն ուղված չէ իշխանությանը։ Չի բացառում, եթե առողջ երկխոսություն լինի, գուցե փոխեն Հայակվեի նկատմամբ իրենց վերաբերմունքը։ Պատկերացնենք հիպոթետիկ, վաղը ես եմ իշխանությունը, այդ օրենքը նույն կերպով ինձ է կաշկանդելու այդ դեպքում, ճիշտ է։ Եվ դա նշանակում է, որ ցանկացած ոք, որը Հայաստանում հավակնում է իշխանությունը, նա պետք է հասկանա, որ այդ օրենքը գծում է կարմիր գիծը, որը նա չի կարող անցնել։ Չի բացառվում, որ ԿՊԱ-ականները մասամբ կամ նույնիսկ ամբողջապես աջակցեն այս նախագիծը։ Ի վերջո նաև հիշեք, օրենքի նախագիծը մտնում է ազգային ժողով, այնտեղ նա ապրում է նաև իր կյանքով։ Կարող է մարդիկ գան, ասեն, գիտեք ինչ, եկեք սրա մեջ մի հատ բարդ փոխենք, մենք պատրաստ ենք այդ դեպքում ստորաբան անել, քվեարկելու եւ այլն։ Հայակվեն քարկոծողները հիմնականում շահարկում են պատերազմի հավանականությունը, ԿՊԱ-ական падգամավորին դեբատի հրավերով է արձագանքում։ Եկեք խոսենք մի հատ սրանից։ Հասկանանք, օրինակ, Հայակվեի կողմից ներկայացված օրենքի նախագիծը Հայաստանին օգուտա թե վնաս, ոնց որ դուք եք պնդում։ Մենք պնդում ենք, որ օգուտա։ Դուք պնդում եք, որ վնաս է։ Եկեք նստենք, խոսենք իրար հետ։ Թող հանրությունն էլ դատի, թող հանրությունը տեսնի մեր փաստարկները, ձեր փաստարկները և իր գնահատականը տա, իսկապես սա օգուտ է թե վնաս։ Եթե իշխանությունը առաջարկի, որ չնչին փոփոխության դեպքում կողմ կքվեարկի նախագծին, նախաձեռնության անդամները չեն հրաժարվի։ Համակարգողների խոսքով հենց իրենք պետք է հակված լինեն, որ Հայակվեն հաջողի։ Չէ՞ որ քաղաքացիական պայմանագրի նախընտրական ծրագրում էր խոսվում Հադրութի ու Շուշիի դեօկուպացիայի մասին։ Եթե նախագիծ նորենք դառնա, 10-ից 15 տարի պատիժ կսահմանվի այն պաշտոնյաների նկատմամբ, որոնք Արցախի ինքնորոշումից հրաժարվելու և հայոց ցեղասպանության նշանակությունը նսեմացնելու որոշում կընդունեն։ Հայակվեին անհրաժեշտ է 50,000 ստորագրություն, մինչև օգոստոսի 19-ը ժամանակ կա։ Ավարտին կենտրոնական ընտրական հանձնաժողովը պետք է հաստատի դրանց իսկությունը։ Հետո միայն փաթեթը կարող են ներկայացնել խորհրդարան։ Եթե օրենսդիրը մերժի, այն Հայակվեն կարող է փորձել մյուս տարբերակը՝ 300,000 ստորագրությամբ հանրաքվե անցկացնել։ Սևակ Վարդումյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։